Հարգելի լրագրողներ եւ լրատվամիջոցների ներկայացուցիչներ, տիկնայք եւ պարոնայք, շնորհավորում եմ ձեզ Նոր տարվա եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Մի քանի օրից մենք հրաժեշտ կտանք 2009 թվականին, որ լի էր բուռն իրադարձություններով եւ հիշարժան զարգացումներով։ Գաղտնիք չէ, որ ձեր խոսքը, ձեր դիրքորոշումն ու կեցվածքը իսկապես ազդեցիկ է մեր հասարակության համար, քանզի այդ իրադարձությունների մասին մեր ժողովուրդն առաջին հերթին տեղեկանում է հենց ձեզնից։ Այսպիսով, նաև դուք եք գրում մեր պետության տարեգրությունը։ Իմ ցանկությունն է ու մաղթանքը, որ այդ տարեգրությունը լինի հնարավորինս անաչառ եւ ամբողջական։ Պատկերացրեք ապագա պատմաբանի վիճակը, որ փորձելու է նաև այսօրվա մամուլի էջերը թերթելով պատկերացում կազմել մեր այսօրվա Հայաստանում տեղի ունեցող գործընթացների եւ առկա մթնոլորտի մասին։ Խոստովանենք, միշտ չէ, որ նա կունենա լիարժեք պատկերացում։ Միշտ չէ, որ հրապարակումները կարողանան ծառայել որպես հավաստի սկզբնաղբյուր կամ չեն բերի կողմնակալ եզրակացությունների։ Մենք գնահատում ենք ձեր բարդ, երբեմն նաև քաղաքացիական խիզախություն պահանջող աշխատանքը։ Համոզված եղեք, որ մեր երկրում առկա տարբեր խնդիրների վերաբերյալ ցանկացած անշահախնդիր եւ սրտացավ հրապարակում, նորից եմ կրկնում, անշահախնդիր եւ սրտացավ հրապարակում արժանանում եւ արժանանալու է համապատասխան ուշադրության։ Եւ դուք ձեր հրապարակումներով, ահազանգերով, բարձրաձայնած խնդիրներով օգնում եք իշխանությանը զերծ մնալու սխալներից, ժամանակին կանխելու դրանք եւ չկորցնելու զգոնությունը։ Մաղթում եմ, որ նոր տարում դուք մեր երկրի ու ժողովրդի մասին մեծաքանակ ուրախալի լուրեր հաղորդելու առիթներ ունենաք։ Երբ աշխարհի որևէ անկյունում դժբախտություն է պատահում, այդ մասին խոսում են բոլորը։ Որքան մեծ է դժբախտությունը, այնքան մեծ է արձագանքն ու լսարանը։ Ցանկանում եմ, որ 2010 թվականին մեծ լսարան ու արձագանք ապահովեն բացառիկ հաջողությունների մասին լուրերը, գիտական հայտնագործությունները, մարզական մեծ նվաճումները եւ այն ամենը, ինչ երջանիկ պահեր է նվիրում մարդկանց։ Մաղթում եմ, որ նոր տարում նաև ձեր եռանդուն ջանքերի շնորհիվ ունենանք քաղաքական ազատությունների, ժողովրդավարության եւ հանդուրժողականության այնպիսի մակարդակ, որ մեր լրագրողներից ու քաղաքացիներից մեծ համարձակություն չպահանջվի անկեղծ խոսք ասելու, որևէ տեսակետ հնչեցնելու կամ լրագրողական հետաքննություն վարելու համար։ Կարծում եմ, որ 2009 թվականը արդյունավետ էր մեր լրատվական ողջ դաշտի համար։ Օգտվելով առիթից, շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն լրագրողներին, ովքեր տարվա ընթացքում լուսաբանել են Հանրապետության նախագահի եւ նախագահի աշխատակազմի գործունեությունը։ Հանրագումարի բերելով տարվա ընթացքում արածը ամբողջության մեջ հեշտ է նկատել, թե որքան ջանք ու ժամանակ է պահանջվել յուրաքանչյուրիցդ եւ ձեր գործընկերներից այդ ամենի համար։ Համոզված եմ, որ համագործակցելով, նաև հակադիր տեսակետները մատնացույց անելով, մենք առաջ ենք տանելու մեր երկիրն ու հասարակությունը, եւ եկող 2010 թվականը դառնալու է այդ առաջընթացի խոսուն վկան։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ ձեզ Նոր տարվա եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Ցանկանում եմ, որ 2010 թվականին լինեք ակտիվ, անաչառ եւ սկզբունքային։ Շնորհավոր Նոր տարի։